Նախ ուզում եմ տեղեկացնել, որ առավոտվանից մայրաքաղաքում տարբեր վարչական շրջաններում եւ հանրապետությունում շարունակվել են բողոքի անազանցության ակցիաները։ Այս պահին կան միջպետական փակ ճանապարհներ, Սևան Մարտունի ճանապարհը, հենց հիմա Սևան Երևան ճանապարհը։ Ինձ ասացին, որ Տավուշի մարզում լինելու են փակ ճանապարհներ, այսինքն մարզային մեր հայրենակիցները շարունակում են անազանցության ակցիաները։ Երևանում այս պահին մի քանի ուղություններով տեղի են ունենում հերթեր, որոնք ուղեկցվում են անազանցության ակցիաներով։ Առավոտվանից կային մի շարք փակ փողոցներ։ Ոստիկանության են հայտարարությունը, որ բաց են բոլոր փողոցները, ամեն ինչ հարթ եւ հանգիստ է, իրականությունը չի համապատասխանում եւ կարծում եմ հայրենակիցները ակնհայտ դա տեսնում են։ Ոստիկանությունը կիրառել է խայտառակ անհամաչափ նաեւ բռնի ուժ։ Բռնի ուժը կիրառել մեր հայրենակիցների նկատմամբ, դուք տեսաք դեպքեր Արամ Վարդևանյան, Գեղամ Մանուկյան, Աննա Գրիգորյան, ինչպես էին պահում իրենց ոստիկանական ուժերը պատգամավորների նկատմամբ, բայց կարծեմ թիվը ամփոփում ենք, բայց առնվազն այս պահին 180 բերման ենթարկվածի մասին է խոսքը։ Բերման են ենթարկվել նաև Համբիկ Սասունյանը, արդարության մարդիկ, բոլորը գիտեն ով է Համբիկ Սասունյանը, ոստիկանությունը այդ քայլով ու Նիկոլը հավանաբար ցանկանում էին թուրքերին և ադրբեջանցիներին դուր գալ, ու դուք տեսաք թուրքական մամուլի արձագանքը, որքան երջանիկ ու ուրախ էին, որ հայ վրիժառոն 40 տարի բանտարկվելուց հետո Երևանի մայրաքաղաքում մատիեզրին կանգնած հարձակմանը ենթարկում հայ ոստիկանների կողմից։ Սրանով ամեն ինչ ասված է, բայց ժողովրդի կամքը անկասելի է, ես ասել եմ, որքան ձերբակալ եք, ինքան ավելանալու ենք, և դա փաստ է։ Սրանով միայն խայտառակում են իրենց, շարունակում են կատարել վարչապետի աթոռին հայտնված անձի ապօրինի հրահանգները, բայց երկար չեն կարողանա, որովհետև մի պահ գալու է, որ պարտավորված են լինել ու իրենց զեկուցել, որ այլևս իրավիճակին չեն տիրապետում։ Ու երբ որ ինձ հարցնում են, երբ այն օրը, որ սա պետքա վերջնական հրաժարական տա, դա այն օրն է, երբ որ ուժային կառույցները զեկուցեն կառավարության ղեկին հայտնված այդ անձին, որ մենք այլևս չենք կարողանում կասեցնել ժողովրդի ցասում։ Օրեցօր շարժումը թափ է հավաքում, մեր հայրենակիցները ոտքի են կանգնում, չնայած եղանակային պայմաններին, չնայած բազմաթիվ դժվարություններին, արդեն տեսնում եք 5-րդ օրն է մեր ժողովրդը ոտքի կանգնում։ Պարոն Սաղաթելյան, այսօր Վահագն Ալեքսանյանը ԵԽՊ-ն հայտարարեցին, որ ոստիկանությունը իրավապահ մարմիններն ինչ անում են, լավ են անում, հենց իրանց ձևակերպումն են մեջբերում, և ասացին, որ քան էլ Իշխան Սաղաթելյանը ձայնի տարբեր առոգանությամբ ասի ամեն ինչ վերջացած, այդպես չի, որովհետև չկա հանրային պահանջ, որպեսզի Փաշինյանը հեռանա։ Եվ կներեք շարունակություն, որպես գնալով է շարժումը կմարի, վստահում եմ։ Տեսեք, հեռանալու հանրային պահանջը ակնհայտ է, իրենք շարունակում են իրավիճակին չտիրապետել, այդ պահանջը հստակ ձևակերպել է մեր ժողովրդի կողմից, ու դա դրսևորվում է ամեն օր։ Մյուս հարցը ինչ էր։ Որ ոստիկանությունը իրավապահ մարմինները ինչ անում են, լավ են անում, և ոչինչ վերջացած չէ։ Իրանք շատ շնորհակալ են ոստիկանությանը, որովհետև միակ իրենց իշխանության մնալու այս պահի հենարանը դա ոստիկանական ուժերն են, դրա համար իրենք անընդհատ կամ ճնշում են, կամ ոգևորում ոստիկանությանը, որ շարունակի բռնի անհամաչափ ուժ կիրառել Հայաստանի Հանրապետության քաղաքացիների նկատմամբ,
ես ինչ որտեղ հասկանում եմ իրենց պավասկը, որովհետև իրենք այլ հնարան չունեն։ Դժբախտաբար ոստիկանությունը տեղի կա տալիս իրենց ճնշումներին եւ շարունակում է, բայց ասում եմ ինչ որ պահագալը, որ այլևս չեն կարողանալ։ Այդ ժամանակ տեսնենք ԿՊԿ-ները ինչ են պատասխանում։ Պարոն Սաղաթելյան, Անդրանիկ Քոչարյանը երեկ առաջարկեց, այսօր արդեն քննարկում էին անում, որպեսզի բերման ենթարկված տղաներին տեղափոխեն վարժանքների, զինված ուժերին տրամադրեն։ Նույնիսկ այսօր հայտարարեց, որ որպես մոբ ռեսուրս կարելի է դիտարկել, օրինակ, ինչու՞ չէ հենց Սերյան Օհանյանին։ Այս որոշումները, այս քայլերը ինչքանով կարող են խոչընդոտել ակցիաների իրականացմանը։ Ասենք այդ երիտասարդները ոստիկանական բաժանմունքների փոխարեն հայտնվում վարժանքների վայրում։ Ուրեմն, ի տարբերություն Նայեք, այսօրվա պետության իշխանության դեմքն ասա, երբ որ այդ դրանց անունները չեմ ուզում նույնիսկ արտաբերեմ, դրանք են հրահանգ տալիս ուժային կառույցներին։ Այս է իրավիճակը, հասկանում եք, այսինքն ով իրավունք ունի Սերյան Օհանյանին նման բան ասի, ով իր կյանքի գնով հայրենիքի պաշտպանությունն է կազմակերպել, վերջապես իր ոտքն է կորցնել, նվիրվել է։ Ուրեմն ձեզ ասեմ, այսօրվա բերման ենթարկված տղերքից առնվազն մի 40 հոգին, 44 օրյա պատերազմում մասնակցել են, իրենց ընկերներին են կորցրել և եղել են առաջնագծում, բայց ուր էր Անդրանիկ Քոչարյանը, իր տղան, այդ մնացած բոլորը ուր էին, այսինքն սրիկայությանը վերջապես չափ ու սահման կա թե չէ։ Երեք այս բեմի վրա հաշմանդամ տղերք էին խոսում, ոտները կորցրած, այսինքն այս մարդիկ իրավունք ունեն սրա մասին խոսելու, իսկ երեթե իրանք վախեցնում են մեզ լագերներով, բանտարկությունով, իրանց օրը շատ մոտ է, իրանք են դավաճանություն գործել պետության նկատմամբ, հայրենիքի նկատմամբ, այսինքն իրանք ինչ իրավունք ունեն այդ թեմաներից խոսելու, մենակ սպառնալիք բռնություն։ Ժողովրդավարության բաստիոն Հայաստանում ակնհայտ փորձում են մեկ մարդու դիկտատուրա հաստատել, ես կրկին առիթից օգտվելով դիմում եմ միջազգային կազմակերպություններին, դեսպանատաներին, իրենք պետք է արձագանքեն, իրենք իրենց լռությամբ նպաստում են, որպիսի օրվա իշխանությունը ապօրինի ճնշումներ գործադրի Հայաստանի Հանրապետության քաղաքացիների նկատմամբ։ Եթե տարան ամեն դեպքում ոստիկանական բաժանմունքից խմբերին, տղաներին տանում են տվյալներն են ուզում, այսինքն ոստիկանական տվյալները Համզլի, Կամանգանի կամ Պաշտպանության նախարարության եւ նայեք, այս անլուրջ ցինիկ բաբացի գնահատականներ եք տալիս, թե պատրաստվում եք ինչ որ չգիտեմ իրավական գործընթացել, հասկանալի իրավունքները հա մեր երկրում այլևս ոչ սահմանադրություն կա, ոչ էլ իրավական գործընթաց։ Ինչ իրավական գործ, եթե իրավական գործընթացով առաջնորդվեինք, պետքա ձերբակալված լինեին այն ոստիկանները, ովքեր ակնհայտ բռնություն են գործադրել, փողոցում ծեծի են ենթարկել Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, ինչև հիմա որևէ լուրջ process չկա։ Եթե շարժվեինք իրավական գործընթացով եւ լինել օրենք սահմանադրություն մեր երկրում, այդ ժամանակ ձեր նշած այդ բոլոր անձինք հիմա պետք է իրենց հայտարարությունների եւ արարքների համար լինեին կալանավորված, ընդ որում թիվ 1 պատասխանատու եւ մեղավորը պետական դավաճանության մեղադրանքով արդեն պետք է լիներ ձերբակալված։ Այսինքն ինչ օրենքի մասին է խոսքը, կա մի հատ կիսախելագար մարդ, որի ձեռքը ամբողջ պետական ուժերը ու ժողովուրդը կրակնում են դեր։ Ես անիմաստ եմ համարում այդ բանը։ Մասա միջոց է նաև ակցիաների մասնակիցների թիվ նվազեցնելու, ստեցան սա ուր է տալու։ Այսինքն իրենք գործադրում են հնարավոր բոլոր ճնշումները, հատ-հատ հրավիրել են բոլոր գործարարներին, փորձել են վախեցնել, որ հանգարճ չմասնակցեն, մասնակցություն չունենան, անհատապես ճնշում են տարբեր մասնակիցների տարբեր ձևերով, հետևում են ընտանիքի անդամներին, են լսում, սպառնում են, այսինքն պետական ողջ ռեսուրսը ինչ կարա, անում է, բայց այլևս անիմաստ է ամեն ինչ։
իրանք իրոք չեն հասկանում ինչ է կատարվում։ Պարոն Սաղաթելյան, որտեղից այդ վստահությունը, որ անիմաստ է շարժումը շարունակական է լինելու, մարդկանց թիվը ավելանալու է։ Տեսեք, ժողովրդից այս ամեն ինչը ճնշել հնարավոր չի, հասկանում եք, պարզապես հնարավոր չի։ Ինքը իրականում համազգային պայքարի է վերածվում։ Մենք շատ արագ առաջ ենք գնում, խնդիր ունենք պարզապես ծավալները առաջկա օրերին ավելի մեծացնելու ու վերջնական ծնկի բերելու։ Սա է բանաձևը։ Դուք վստահ եք, որ կմեծանան ծավալները։ ԽՊ-ն պնդում էր, որ հանրային պահանջ չկա, արմարում է շարժումը։ Արմարում է շարժումը։ Եկեք դրանց չանրադառնամ, էլի իրանք ասում են 3000 մարդ է մասնակցում։ Այո, այսօր ասացի, որ 5000 ավելի։ Այսինքն եթե դե լավ, հիմա այսինքն էլիշ մեկնաբալ են իրենց, այսինքն կամ աչք չունեն, կամ ականջ, ով որ աչք ունի, տեսնում է, որ լուրջ քանակության մարդկանց մասին է խոսքը, մեր երթերը վերջ չունեն։ Իրանք դրդում են սադրանքների, իրենք ամեն ինչ անում են, որ շարժում այլ ուղղությամբ տանեն, բայց չեն կարողանա, որովհետև մենք գիտենք ուր են գնում և ինչպես։